Րոպեներ առաջ թերթում էի դասընթացի մասնակիցների ցանկը ու այնտեղ չտեսա քեզ։ Ու ինձ մոտ հարց առաջացավ, արդյոք քո մարմնում չկա որևէ տեսակի սիմպտոմ, որի պատճառը չգիտես կամ ուզում ես հաղթահարել այն։ Չունես ցանկություն գրանցելու անձնական, մասնագիտական, հոգեֆիզիոլոգիական ընդհանուր աճ։ Ինձ թվում է, որ նշված հարցերից մեծամասնությանը դու պատասխանեցիր, որ այո, ուզում ես կամ ունես։ Այդ դեպքում ի՞նչն է քեզ հետ պահում հերթագրվել դասընթացին և դասընթացի շնորհիվ գտնել քո ֆիզիկական մարմնում առկա բոլոր սիմպտոմների պատճառները և դրանց հաղթահարման ամենահեշտ և ամենաէֆեկտիվ տարբերակները, գրանցել հոգեբանական հատուկ տեխնիկաների միջոցով անձնական, ֆինանսական, մասնագիտական զգալի աճ, ունենալ առողջության, կենսուրախության, էներգետիկ կյանքի բոլոր գաղտնիքներին տանող տեխնիկաներն ու գիտելիքները։ Անպայման հերթագրվիր և մասնակցիր դասընթացի երկրորդ խմբին, մեկնարկելու է մի քանի օրից։ Բաց մի թող հնարավորությունը, որովհետև հաջորդ խումբը մեկնարկելու է մեկ տարի անց։ Մեկ տարին ահռելի ժամանակ է ստեղծելու ես, որին դու ինքդ չես ճանաչի։